Սկսենք կրթական թեմայից, անվճար սովորելու հնարավորություն երկու և ավելի երեխա ունեցող ուսանողների համար։ Հետաքրքիր մի նախաձեռնություն, որից սակայն մեր դիտարկմամբ քչերն են տեղյակ, հավանաբար տեղեկատվության պակասի պատճառով, որը և փորձել ենք հրացնել ներկայացվող տեսանյութի միջոցով։ Արդեն երրորդ տարին է Հայաստանի երիտասարդական հիմնադրամն իրականացնում է երկու և ավելի երեխա ունեցողների ուսման վարձի փոխհատուցման ծրագիրը։ Սկզբում թերահավատություն կար, որ գաղափարը կիրագործվի, մինչդեռ ծրագիրը սկսվեց, գործում է և ավելին ընդլայնվել է։ Եթե նախկինում այն վերաբերում էր բացառապես միայն պետական բուհերում սովորող երկու և ավելի երեխա ունեցողներին, այս տարվանից արդեն ծրագրում ընդգրկվել են նաև մասնավոր բուհերի ուսանողները։ Լուսինե Մնացականյանը սովորում է Հյուսիսային համալսարանում, բազմազավակ մայրիկն ապագա մանկավարժ է։ Շատ ուրախ եմ, որ Հայաստանում նման ծրագիր կա և ողջունելի է, և իհարկե ուրախացա և շատ մեծ օգնություն է։ Ծրագրի մասին Լուսինեն վերջերս է իմացել մամուլից, արդեն 4-րդ կուրսում սովորող ուսանող մայրիկը զղջում է միայն, որ այս հնարավորության մասին ավելի վաղ չի տեղեկացել։ Դիմել եմ և նրանք անմիջապես մուծեցին իմ ուսման վարձը։ Սա շատ մեծ օգնություն է, երբ որ արդեն դու կարողանում ես քո գումարը քո երեխանի վրա ծախսել, ոչ թե քո ուսման ծախսի։ Ծրագրին կարող են մասնակցել բոլորն առանց սահմանափակման։ Նախապայմանները երկուսն են՝ բուհի ստացիոնար բաժնում ուսանելը, երկու և ավելի երեխաներ ունենալը։ Երիտասարդ ծնողների կրթության հոգսը թեթևացնող այս ծրագրի միջոցով պետությունը նպաստում է այդ ընտանիքների բարեկեցությանը։ Եվ որ պակաս կարևոր չէ ծնելության մակարդակի բարձրացմանը։ Այս տարի փոխհատուցվել է 17 ուսանողների ուսման վարձ, մարդիկ փաստացի իրենց ուսման վարձի խնդիրը լուծված են համարում, որովհետև քանի դեռ իրենք ուսանող են, Հայաստանի երիտասարդական հիմնադրամը ամբողջությամբ ֆինանսավորելու է իրենց ուսման վարձը։ Տարեստարի ծրագրից օգտվող ուսանող ծնողների թիվն ավելանում է, սակայն ծրագիրը ինչպես վարձավճարների գումարի շեմի, այնպես էլ դիմորդների թվի սահմանափակում չի դնում։ Կարեն Ավաքյանը տեղեկացնում է, որ 3 տարում Հայաստանի երիտասարդական հիմնադրամը մոտ 50 ուսանող մայրիկ-հայրիկների ուսման վարձ է վճարել։ Բացի այս, հիմնադրամն իրագործում է սոցիալական աջակցության այլ ծրագրեր։ Մենք արդեն շուրջ 4000 ուսանողի ուսման վարձ ենք փոխհատուցել և կառավարության աջակցությամբ, կառավարության համապատասխան ֆինանսավորմամբ, գիտեք, առաջին կուրսերի համար իրականացվում է ծրագիր, փոխհատուցման ծրագիր սոցիալապես անապահով ուսանողների, գերազանց առաջադիմություն ունեցող ուսանողների համար։ Առանձնահատուկ մեծ ծրագիր է իրականացվել կառավարության ֆինանսավորմամբ, նաև սահմանամերձ գոտիներում սովորող առաջի կուրսեցիների համար փոխհատուցվել է ամբողջ կիսամյակի ուսման վարձը։ Եթե ամբողջացնենք երիտասարդական հիմնադրամի ծրագրերն ուսման վարձերի մասով, ապա 5 տարում փոխհատուցվել է 4300 ուսանողի ուսման վարձ։ Ի դեպ, երկու և ավելի երեխա ունեցող ուսանող ծնողների համար ուսման վարձի փոխհատուցման այս ծրագիրը միակն է Հայաստանում, որին կարելի է դիմել ընդամենը համապատասխան փաստաթղթեր ներկայացնելով, որոնք կփաստեն ձեր ուսանող լինելու հանգամանքն ու բալիկների առկայությունը։